Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Իմ տիկինը ծննդատանն աշխատել է համարյա 60 տարի, 65 հազար դրամ թոշակ է ստանում։ Չեն աշխատել, 37 են ստանում։ Մինիմումն են էլի ստանում։ 37 հազար դրամը ի՞նչ է։ Հետն էլ կանգնում են, ասում են, մեր սպառողական զամբյուղը 38 հազար դրամ, այսինքն 1000 դրամն է խանգարում, հա։ Դե 1000 դրամ էլ ավելացրեք էլի, որ սպառողական զամբյուղը վերջնականապես, ասեք, լուծել ենք այդ հարցը, բայց չեն լուծել։ Կամայականություն է։ Ճիշտ ասեմ, մեր ընկերը։ Ինչ աշխատավարձ ավելացնեմ, ինչ թոշակ ավելացնեմ։ Մի ասենք տղես 37 հազար դրամ ստանում, ես մոտ 40, 70 ստանում եմ, հաշվանդամ եմ։ Երկար տարի ծնված օրվանից աշխատել եմ գյուղը։ Հիմա էլ այստեղ գործարանում աշխատել եմ 50 տարուց ավել։ Վթարի ենթարկվեցի։ Մի ինչ որ գումարներ հա, որ այդ պետության կողմից ա ելել, անվճար բուժում, բայց դե այսօր կարամ, ասենք, Երևան գնամ, այսքան պտի վճարես, այնքան պտի վճարես, որ ամեն ինչը պարյատ լինի։ Այն ով ա գոհ, որ ես գոհ լինեմ։ Աշխատատեղ չունեն, ժողովուրդը բան չկա։ Դրա համար վատ ա, հետո որ աշխատանք չկա, ստյան գնում են արտասահման կամ Ռուսաստան աշխատում են։ Աշխատատեղերը որ ելներ, տնտեսությունն էլ լավը կլներ։ Ինձ թվում ա սահմանները բաց չպիտի լինի։ Ժողովուրդը մի ասացվածք ունի, եթե բացվի էլ, պետք ա մեր ղեկավարությունը, ոնց են ասում, ճիպոտը ձեռոցը բաց չթողնի։ Եթե բաց թողեց, ով ինչեր կատարվի։ Այս մեր ղեկավարությունը պետք ա անեն շարվել, ոնց որ ադրբեջանցիք են շարվում։ Ու նոր կկարգավորվեր ամեն ինչը։ 94 թվին տերես հարցերը լուծվի, բայց 94 թվին ոչ մի հարց էլ չի լուծվել։ Էն ա սա խնդիրը Հայաստանում մեկ էլ է։ Դատական կազմը, խայտառակությունը։ Սպանության մա մարդուն տնային կալանք ա տալի։ Յո, էդ ով ա տենց բան տեսած, նրան ցմահ բանտարկությունը, ցմահ բանտարկություն ա հասնում, դու նրան տնային կալանք ես տալի։ Նախապատրաստվող հանցագործությունների վերաբերյալ պտի իրանք օպերատիվ գործեր կազմեն, սկսեն ինչի նրանք չգիտեին, որ այն գեղապետին որ խփեցին, նրանք նրա ախպորն էին խփել, նրանք էլ նրան վենդետա էլի այս բանի իտալական ձևով։ Չգիտեին, որ տենց ալելու։ Ինչի՞ չէին նրանց վրա վերահսկողություն սահմանում։ Օպերատիվ վերահսկողություն։ Հա՞։ Որովհետև նախարար չունենք, օպերատիվ աշխատանք չունենք։ Օպերատիվ աշխատանք։ Հիմա որ Աստված ոչ անի, պատերազմը լի։ Այդ նախարարը զենքը վերաունելու իրա զորքի առաջ ընկնի գնա կռվի։ Կգնա կռվելու։ Պատերազմ կգնա, ոնց որ այն անցած նախարարներն են ճիշտ ա բան են, վարկաբեկված են, բայց Հայկ Հարությունյանը մեր հետ Լաչինում պոստի ա ելել անընդհատ, Լաչինի միջանցքը միլիցիան էր պահում։ Հետո դրանից հետո Ստեփանակերտ եւ այլը եւ այլը, մենք ասում եմ նախարարներ ենք ունեցել, որ մեր հետ դուրս են եկել գնացել պատերազմ։ Նոյեմբերյանում էլ նույնը, Սարգսյան Տիգրանը, ըտի մենք բան ունեինք, զամմինիստր ունեինք, Հունանյան եւ այլը եւ այլը։ Սա գալիս էին ըտի, այդ մարդիկ մեր հետ որ ուրիշ բան չլի, հոգեբանական բան ա էլի, поддержка, աջակցություն ա։ Դու տենում ես, որ քու մինիստրը կամ մինիստրի տեղակալը քու հետ խրամատում կռվում ա։ Դու չես կարա, արդեն ըտի փախչես էլի, ուզած չուզած պիտի կանգնես կռվես։ Նալատ կարած քանդում են։ Ինչի ես, ինչ, դա ինչ, պատրուլն ի՞նչն ա։ Ես միլիցիայի դպրոց սովորել եմ, մարքսիզմ լենինիզմի համալսարան սովորել եմ, Դնեպրոպետրովսկ 2 տարի վերապատրաստման եմ ելել ակադեմիայում ՄՎԴ-ի եւ այլը։ Ես դեռ միլիցիա չեմ դառել, մինչև սորել։ Նրանք 6 ամսում գնում են քննություն են տալի կոմպյուտերի առաջին, դառնում են պատրուլ, միլիցեք։ Նա ինչ հասկանում, գնում ես դեպք ալում, գնում են տենում, Շամշյանն իրանցից շուտ ընդի դեպքի վայր, դեպքի վայրում նա ինչ գործ ունի, հա, դեպքի վայրը լենտերը քաշած ա որ բացի քննիչին ընդի մտնելու ոչ մեկն իրավունք չունի։ Շամշյանն ընդի նկարահանում ա, սրան նրան խոսացնում ա, ասեք, էս ինչ էլ է, էն ինչ էլ է, էն ինչ է, հա քո ինչ գործն ա։ Դու հետո, քննիչից հետո իրավունք ունես մտնես ընդի, դու էլ քո եզրակացություններն անես։ Ոչ թե մտնես ու սկսես դու քո եզրակացություններ էս գլխից անելը։ Դեռ լա քննիչը իր բանը չի ասել, կամ մասնագետները իրանց եզրակացությունը չեն տվել, դու արդեն ըտի քո հարցերը լուծում ես։ Դու ոնց ուզում ես, նենց էլ մեկնաբանում ես։ Է, հետո։